Այս տուփի մեջ կա 10-ից 40 դոլար բյուջե։ Պատահականության սկզբունքով քաշելու եմ այս թղթերից մեկը եւ որ գումարը ընկավ այդ գումարի սահմաններում ես եւ ընկերս փորձելու ենք Լոս Անջելեսում գոյատևել ուղիղ 24 ժամ։ 11 դոլար առաջին տեղը ծախսեցինք արդեն։ Ես չեմ կշտացել։ Ամեն անգամ քաղցած լինելուց վերցնելու եմ այս մյուս տուփը, որի մեջ կա բազում խանութներ եւ երկին պատահականության սկզբունքով քաշելու եմ այն վայրերը, որտեղ պետք է շատ խնայողաբար ծախսենք մեր գումարը, որպեսզի մինչեւ օրվա ավարտը հերիքի այն գումարը, որը վիդեոյի սկզբում քաշել եմ։ Էսի ուտես ինձ թվում է կմեռնես։ Գործոր հավայ մինուս գնաց։ Պետք է գինը ճշտենք, նոր վերցնենք։ Հաշվի առնելով, որ Լոս Անջելեսը շատ թանկ քաղաք է, հուսանք, որ մեր քաշած գումարը մեզ կհերիքի մինչեւ օրվա ավարտը եւ սոված չենք մնա։ Կարկուց սկսես։ Ես էլ Ամերիկայի լավ կողմերը։ Ռաֆ կարողա դու քաշես, ես վախում եմ, լուրջ եմ ասում։ Պետք ինչի՞ հենց այդ մեկը։